շնորակալություն տիկին աղեկա ինձ խոսքը փոխանցելու համար եւ շնորակալություն նաեւ տիկին ոսորնոյին իր տեղեկացման համար։ Եվրամիությունը մեծ հետամտահակությամբ է հետեւում լուրջ մարդասիրական դոքնա ժամին, որը տեղի ունենում Լեռնային Ղարաբաղի Իнкնավար մարզում։ Փլատինի միջածքում շտեղաշարժը խոշնդոտված է ավելի քան 8 ամիս, ինչնայած արտադրության միջազգային դատարանի որոշմանը բացելու այսուհետ 15-ից իվեր փլատինի միջածքի խոհարումը լիարժեք է բացառությամբ բժշկական նպատակներով տարահանումների համար։ Ապնակցությունը, ծայրահեղ, պակասունի, անրաժեշտ նյութերի եւ պարագաների Եվ հsa լուրջ պատեվակներ կարող են դեսնել տեղական բնակչության համար։ Կմխկմկի ջանկերը տարածաշրջանում մեծապես ազդություն են գրում եւ առողջապահովել դեր է լիարժեք վերականգնումը մարդասիրական մատակարարումների եւ բժշկական տարահանումների համար։ Մարդասիրական ապրանքների առաքումը չէ պետք է քաղաքականացվի որևէ նպատակներում։ Ամիջապես պետք է բացել տեղաշարժը լաչինի միջածկով, այս դերակող համաձայնագրի եւ արդյունդության միջազգային դատարանի հը որոշմամբ կողմերը պարտավորություն են կրում ապահովել լաչինի միջանցքով ամդակտ առաջա շարժը այսպեսով կանխելով ճգնաժամի հետագա վาทարացումը արահայջտա ադրբեջանի իշխանությունների կողմից անհապաղ քայլեր ձեռնարկել ապահովելով քաղաքացիների ապրանք քաղաքացիներ ապրանքն ապղդամի միջոցով այնուամենայնիվ չէ՞ պետք է դիտարկվի որպես արբերակ չբացելու լաչինի միջանցքը առաջին հերթին այն բնում բնումները պետք է ողված լիննան բարձր արդյունավետության, անվտանգության եւ արդյունկների ապահովման եւ խրախուսվում Հայաստանի հայերի եւ Բաքվի միջև երկխոսությունը այս միջոցառները անرجեշտ է ներկայացված կողմերի միջև վստահության ձևավորման համար Աչալ ամիսների ընթացքում միջազգային սահմանի երկայնքով Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ամենօրյա գրախոսներ են եղել Եվրամեացի դիտորտական առաքելությունը դպարակությունը իրականացնում Ադրբեջանի եւ Հայաստանի միջև սահմանի դիտարկելու եւ հաղորդելու իրավիճակի մասին առաքելության նպատակն ըստ էլ հակամարտության լուսմանը եւ վստահություն ձեռបորել հայաստանի եւ ադրբեջանի միջեւ մենք բոլոր կողմերին կոչ ենք անում խուսափել հետագա պատահարների վերադառնալի խուսությանը եվրամիությունը եւ պատասխանորապես Շարլ Միշելը եւ եվրոպական խորհրդի նախագահը ակտիվորեն ներգրավված է ադրբեջանի եւ հայաստանի միջեւ հարաբերությունների նորմալացման գործընթացում 2021 թվականից ի վեր Շարբը Միշալի հյուրընկալությամբ Ադրբեջանի նախագահալի Եվի եւ Եվ Հայաստանի Հարաբերության վարչապետի հանդիպմամբ ժանաքներում երկու երկրների աճի նորտները իրենց հազարությունն են վերահաստատել խաղացող գործընթացին եւ հարգելով երկրի ամբողջական ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջական, ամբողջականությունը որպես Ալմատայի 1991 թվականի հర్చակագրի հանձնարուժ յուն եւ որպես նախա պայման ցանցման ազատ ման համար փոքենքանում դա դարեցնել ողջ տարածքաբանությունը որպես խաղաղության եւ հարաբերությունների կարգավորման բանակցությունների հիմք երկխոսությունը բարեխղճության հիմքով չարնակումը արդյական մնալ եւ անդրաժեշտը հազարը լինել բանակցային արդյունքներին եւ ձգտել փոխադարձ վստահության ձևավորմանը ցավոք սրտի ներկայիս վաթարացող համատասերական իրավիճակը Ղարաբաղյան հայերի համար բնասում է խաղաղության գործընթացին հաթայակը քննիները պետք է լուծվեն եւ կոնկրետ դայլեր պետք է հանապաղներն արկվեն վստահության ժավարման պատակով եւրամիությունը շարունակում է լարժի քրեն հազարը լինել լուրացնելու երկու կողմերի միջև երխոսությունը ապահովելու տևական խաղաղություն ու նպաստ եւի շահ տարածաշրջանի ողջ բնակչության